Ես մի առաջարկ ունեմ բոլոր գործընկերներին։ Ես առաջարկում եմ նախ դիմում կդիմեմ քաղաքացիական պայմանագրի իմ գործընկերներին, նաև դիմեմ ձեզ, առաջարկում եմ զրոյացնենք այն ամեն ինչ որ այսօր եղել է։ Առաջարկում եմ հարգելով Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին համարենք, որ այսօր մենք սպառել ենք իրենց համբերությունը եւ վերջացնենք այս հրետորաբանությունը մեկ ընդ միշտ։ Սա համարեք իմ ձեռքը, որ ես մեկնում եմ ձեզ, որովիցե ձևով դա ձեզ թող չկաղապարի, որովիցե ձեր գործընթաց կամ գործնեություն, որը որ դուք նախաձեռնել եք կամ նախաձեռնում եք, բայց ես նման միտք չունեի, ուղղակի լսելով վերջի 2-3 ելույթները, ես համարում եմ, որ մենք կարող ենք եւ պետք է աշխատենք միասին։ Հիմա ունենք գրանցված ելույթներ Հայկ Մամիջանյանը ելույթունի եւ պարոն Օհանյանը, ինչպես նաեւ պարոն Կոնջորյանը։ Ես առաջարկում եմ, դիմում եմ իմ գործընկերներին, մենք ունենք գրանցված եւս 6-7 ելույթ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից, հանենք այդ ելույթները։ Դիմում եմ ձեզ, պարոն Օհանյան, խնդրանքով, որ մենք Հայաստանի Հանրապետ, իմ խաթր չէ, որովիցե մեկի խաթր չէ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների խաթր, այսպես ասած, փակենք այս թեման, վերադառնանք բնակ։ Ես նորից եմ ասում, հիմա եք, ով դուք եք սադրում, այն մյուսնա սադրում, ես ասեմ դուք սադրեցիք, այն մյուսը սադրեց, ասում եմ առաջարկ եմ անում, եթե առաջարկը կընդունվի, շատ լավ, եթե չի ընդունվի, ինչ կարող եմ ասել, ես նորից եմ ասում, պարոն Մինասյան, հիմա դժվար եմ լսում, ինչ եք ասում, որտեղ միևնույն ժամանակ քննարկենք, հիմա ես առաջարկում եմ, փակենք թեման, փակենք էջը, պիտակների, չգիտեմ, ինչ-որ ձևով հասկացնելու իրար որևիցե բան։ Ես պայմանական այդ ձեռը մեկնում եմ ձեզ։ Եվ պարոն Օհանյանի ելույթը ամենայն հավանականությամբ, թե պարոն Մամիջանյանինը, հետո պարոն Օհանյանին առաջինն է լինելու, ես խնդրում եմ ուղղակի այդ տրամաբանության մեջ եւ պարոն Կոնջորյանին նույնպես կհորդորեմ, իմ ընկերոջը, իմ գործընկերոջը, որ նման կերպ վարվենք։ Շնորհակալություն։